Da war ein Tabaker mit in der Rezeke. Ճամպեկ Պարման, Վերոսի Պաճարով, հնարավոր չէ ավարտի երբ գնալ աշխատանքի, դժվարություններ շատ են գյուղում, զբաղվում ենք անասնապահությամբ, ու կողմնակի աշխատանքներով աշխատելով ընտանիք պայելով։ Ռայոնի մասշտաբով ընդհանրապես կա ստրոյկի գործեր, ներսի, դրսի, որը փողով է, որը օգնելով է, դե ձեր էլի։ Այդ փողով մասնավոր կարելի ասել, որ հակպայն է։ Լարիվության ոչ։ Զմրան սեզոն մեր մոտն արդեն սկսվելը, մեր միակը ծմերվա աշխատանք անասնապահությունը, առօրյա գործ, անասնապահություն, ուրիշ ոչ մի բան։ Անցյալ տարվա եկամուտը լավ էր, որտեղ դրսից կար եկամուտ, արտադրման աշխատանք կար, այս տարի զուտ անասնապահության այդ կատի եկամուտով դժվար, համեմատել չի կարելի։ 300 լարի օգնությունը չէ, չհասավ ինձ, քանի որ երկու տարվա ինչ կար չէ, որ դուրս պիտի եղներ, որ նոր դիմենք ստանենք։ Սիլիկոնավարտքը։